Դուք առաջարկել եք նաև արտահերտնից ներադրել ազգային ժողովուրդը իշխանության կողմից որակվեց որպես քաղաքական հնար։ Այո, շատ ճիշտ են որակել, քաղաքները կտրել են որակել, այո, քաղաքական հնար չի, դա քաղաքական պահանջ է, պահանջ է, որով մենք ասում ենք Երևանի ավականի, ավականի 65 անդամները պատահական մարդիկ չեն, նրանց ընտրել է երևանցին, որպեսզի իր խնդիրները այդպես բարձրացնի։ Այդ երևանցին ընտրած մեծամասնական պատգամավորները, երևանցին շատ քիչ են նստել, այս բողոքորները շատ քիչ են, հետևաբար համաձայն են թանկացիների հետ։ Չենք ասում, թե համաձայն են, որովհետև նախ ակցիայի մասին իրազեկված չեն, եկեք նաև հաշվի առնենք կազմակերպական կողմը, որովհետև համաձայն, որ մեր երևանցիները չգիտեմ գլուխներին էլ ինչ աղու պիտի աղան, էլ ինչ պիտի սարքեն, որ մեր ժողովուրդը ոտքի ելի և ասի, որ ես մարդ եմ, հլմին ձեր տված աշխատավարձը տվեք, նայեք, ձեր նպաստը, ձեր ամեն ինչը ու ձեր թոշակը ու մեր ես վիճակը ու հատկապես ուսանողները, ուր են ուսանողները, վաղը միսօր սեպտեմբերի 1-ից սկսելու են դասի գնալ, տեսեք են ժամանակ ոնց են նրանց ծնողներն են մխկտալու իրենք են։ Այսօր ինչ եք առաջարկում։ Մենք առաջարկում ենք արտահերտ նիստ հրավիրել, որովհետև որոշումը կարծում ենք ոչ պատահականորեն կայացվել է ամռան ամիսների ընթացքում։ Շատերը դեք հիշում, որ մայիսին փորձ արվեց տրանսպորտի վարչության պետի շուրթերով բարձրացնել գումարները, բայց հասարակական քննադատությունից, սոցիալական ցանցերում բարձրացած աղմուկից հետո հրաժարվեցին դա անել և արել են դա Գազիկնի թանկացումից հետո, որպեսզի ժողովուրդը ինքը կապ տա Գազիկնի թանկացման և տրանսպորտի ուղևորության թանկացման միջև և այսպես ասած հասկանա իրավիճակը, բայց ինքներդ եք նկատում, որ անգամ քաղաքապետարանը խուսափում է ուղիղ կապել Գազիկնի թանկացում հասարակական տրանսպորտ թանկացման հետ, հետևաբար պատահական չէ, որ երեք բարև Երևան խմբակցության հայտարարության մեջ մենք պարզապես իրենց ասել ենք, թե որտեղ է թաքնված շան գլուխը, դրանք այդ դրամաշորտության ռեկետի կոռուպցիոն սխեմաներում են, որոնք